Սան 3 թվի սեպտեմբերի դեպքերից անմիջապես հետո մենք որոշեցինք օգնել տեղահանվածներին, որպեսզի իրանց բնակության վայրը բարեկարգվի եւ ունենան ավելի լավ ապրելու պայմաններ։ Օգնում ենք հիմնականում 20 եւ 23 թվականի Արցախի բռնի տեղահանվածներին, որը հաստատել են բնակություն Տավուշի եւ Սյունիքի մարզում, հիմնականում այն մարդկանց, որ ունեն բնակելու վայր համասեփական ատրեն ու օգնում ենք վերանորոգում կատարել, հիմնականում բաղնի, զուգարան, պատուաների բարեկարգումը, նաև ներքին հարդարումի իրականացում։ Առաջի փուլով սկսել ենք 30 տների վերանորոգում, այս պահին վերանորոգվել են 5 տուն, մի 10 տուն ընթացքի մեջ է, շուտով կսկսի 15 տուն վերանորոգման աշխատանքները։ Օգնում ենք նաև այն մարդկանց, որ ոչ իրանց սեփականության վայրում են հաստատել բնակություն, պայմանավորվելով տան սեփականատերի հետ վերանորոգման աշխատանքները կատարելիս, դրա դիմաց առնվազն 5 տարի անհատույց օգտագործման տրամադրի այս տունը տվյալ ընտանիքին։ Եվ երրորդ տարբերակ, ունենք տեղահանված ընտանիքներ Արցախից, որը սերտիֆիկատի միջոցով ձեռք են բերել սեփական տուն, ոգնում են այս մարդկանց, որպեսզի բարեկարգեն իրանց տները։